Գրող հրապարակախոս Ռուսանա Սատրյանը գրում է. Երբեք չներեք. Այո, ոչ ես, ոչ էլ այն անձին, ովքեր հայրենիքը հայրական ջերմ օջախ ընդունելով երթվել են իրենց սնող տան հիմքերը պաշտպանել, ովքեր Հայաստանը պահում են իրենց արյան մեջ որպես նախնիների սուրբ մասունք, երբեք չեն կարող ներել ոչ երեք և ոչ էլ այսօր Հայաստանը մաս-մաս թշնամուն հանձնող դավաճաններին, ովքեր բարձր քաղաքակրթություն ունեցող իրենց վստահված երկիրն ու ազգը իրենց շահերին ծառայեցնելով հանձնեցին անցյալ և կենսագրություն չունեցող ավարարու և վայրենի ցեղերի մնացորդներին։ Հիշեք, հայոց ազգի ԴՆԹ-ն կրող փառահեղ զավակներ, Արցախի հանձնումը վերջին ստորությունն էր հայ ճիվաղների ագահության, որկրամոլության, խառնարյունության արդյունքում։ Դուք Եռաբլուրի Արտաշես աշխարակալ արքայի, Տիգրան մեծ արքայի ցարքայի, Պապ թագավորի Խրիմյան հայրիկի, Գարեգին Նժդեհի, Անդրանիկ Զորավարի, Սողոմոն Թեհլերյանի եւ մյուս երանելիների արյան ժառանգորդներն եք։ Երբեք չներեք և չվստահեք ապագայում երկիր հանձնող տգետ և անկարող թույլերին, ովքեր սեփական եսի ստվերից այն կողմ, երբեք չեն գնահատել հայրենիք ունենալու բարձրագույն արժեքը, երբեք, որ կարողանաք բռունցքվել և մաքրել ձեզ։